σκαρμί βαρύ βαρτέ να χωστάτσα μου έρατσα κι αν κνώ παί τορβανίς βαρύ δαρτσα μου παρπατσα κι αγατήν γερβατσουλήν λουτσές πόχι πίδι ανσνές κοτσιαν πί χαζάρ πορτσάν κουταραπά Im Hekja Չես ամաչում, ես քանի մոտ, գոնե համբեր էիր։ Խիչ էիր գորում, որ գայք ես սենյակից հանեի։ Ձեր ձեները ենքան բարցր էին, որ իմ գորոցը չէր լսվի։ Բայց մենք ենքան բարցր չենք խոսացել կմ գորացել։ Ես չէի կարա անդհատ գորայի, համե չեմ ուզում խոսամ այդ մասին։ Լավ, չեմ խոսարում։ Համե չեմ ուզում արդարանամ։ Լավ, բան չեմ ասում, մի է։ Փակենք հաթեման։ Փակեցի։ Խեղճի գրանին քարշ տվեցիր Արսենի մամայի ու պապայի սենյակ, գոնե դրանից աման չէիր այդ քարշ։ Ինչ ասեք կատարվում, ինչ ա եղել։ Հա բանես, ինչ ես քեզ թույլ տալիս, այ աղջիկ։ Մամ, Մամ, արի հենց այս րոպեին գնանք ստեղից, մամ, ես էլ չեմ կարում ստեղ մնամ, ես ոչ մի վարկյան չեմ ուզում ստեղ մնամ, մամ. Մի քիչ կհամբերես։ Ինչքան։ Մի գիշեր։ Մենք գնում ենք տներ նայելու։ Ես մեր իրերն ա, թող մնա։ Հենց տուն գտնենք, կգանք կտանենք մեր իրերը։ Լավ, ոչինչ, Աննա ջան, կմաքրենք, կլվանանք, ամեն ինչ լավ կլինի, կարևորը հանգիստ լինենք։ Հա, հաստատ ես խոնավ տանը ավելի հանգիստ կլինեմ, քան դեղ։ Ոչինչ, ոչինչ, հեսա որ տեղավորն են, մենք կմաքրենք էսա, ամեն ինչը լրիվ կդասավորենք։ Մամ, խնդրում եմ, արագ վերցնենք ու դուրս ենք գալիս, հա։ Հա, գնացիկ։ Իրերու գնում ենք ստեղից, աշխարում են ոչ մի բան ինձ չի կարաստիպի, որ ես տեղ մնամ։ Գնում ենք, Աննա ջան, գնում ենք, գնում ենք, բոլորս, գնում ենք։ Շնորհակալություն։
Լուրջ ես ասում, ինչ ագրեսիվ ա, բայց իրոք ես խփել ա մար։ Էլ ոնց խփեց։ Դու պետք ա տեսնեիր։ Իսկ Արսենը ոչ մի բան չգիտի դրա մասին։ Հիմա Արսենը հաստատ կսկսի ուրիշ ձեր քեզ վերաբերվել, Երևանից հետո։ Առանձնապես այդ գեղչկուն ուշադրություն չէր էլ դարձնում։ Ավելի մաշմայլված կբացատրեց կան մեծ ուշադրություն իրա նկատմամբ։ Լիզա, դու շատ լավ գիտես ինչի համար էր արվում այդքանը։ Ինչի՞։ Որ ես իրան խանդեմ ու ինքը հասավ իրա ուզածին։ Չեմ աշկներես, բայց ես տենց չեմ։ Ոնց ես մտածում։ Արսենը ցուցադրական ոչինչ բան երբեք չի արել մար։ Իսկ դու հիշում ես դեպք, որ ուրիշին ավելի լավ վերաբերված լինի։ Լավ, ջան, մի բան հարցնեմ։ Չի գալու էլ մեր դասարան։ Չգիտեմ։ Ես իրա փոխարեն չէի կգիտես։ Ես էլ։ Չնայած չէ, ես կգայ հատուկ։ Հիմա դու լուրջ ես խոսում, Լիզա։ Սխալ եմ ասում։ Չէ, դու լուրջ ես խոսում։ Քեզ թվում ա ինքը այդքան ուղեղ ունի, որ իմանա ավելի լավ ա գալ, քան չգալ։ Հա՞։ Ես էլ բան չեմ խոսում։ Ասա այդպես, չի՞։ Չէ, մար։ Ինձ թվում ա աննատ լավ էլ ուղեղ ունի։ Գնա հետ ընկերություն արա։ Գժվել ես։ Ես էլ մեր տունը, Աննա ջան։ Դիր գնես։ Դիր։ Անցնեն գործի, Ալիս։ Ինչից սկսենք, մամ։ Ամեն ինչից։ Ես անպետք իրերից կհրաժարվենք, որը որ լավն ա կլվանան, կօգտագործենք, որը չէ կթափենք։ Խոնավության հոտը։ Ոչինչ, Վալես, երևի մի 1000 տարի մարդ չի ապրել։ Երևի սրանից է, ոչինչ, հեսա թղթով կփակենք, լավ։ Կանցնի, բայց երևի կանցնի, սա քանդվում է։ Ես սրանք սա կփոկենք, թուղթ կկպցնենք, լավ, Վալես։ Լավ, Աննա ջան, Վալես, իջի ներքև, գալուստ էսա տնտեսական խանութ կար։ Գնա այնտեղ աղջիկներից մեկին հարցրու վաճառողներից, ինչ որ ռետինե ձեռնոցներ կան, դրանից կվերցնես, գուպկաներ կվերցնես, հետո լվացքի փոշի կվերցնես ու ամանի հեղուկ կվերցնես կգաս։ Լվացքի փոշը։ Հիշում ես։ Հա, հիշեցի։ Հա, դե գնա, Արիվալես, գնա։